Շարունակելով եկեք էլի արագ ես մաքրեմ ու էլի նկարել եմ CPU RAM եթե դուք չեք սիրում նման թեմաներ կարող եք առաջ տալ երևի եւս մի 20 րոպե ու CPU RAM կփորձեմ շատ չդիտարկել միանգամից ասենք կոդ գրելուն հա ուրեմն ուշադրություն CPU RAM CPU եւ RAM Արագ պատմելու եմ, թե ինստրուկցիաները ինչպես են կատարվում։ Ուրեմն տեսեք, CPU-ն RAM միացված է այդ RAM բասերի միջոցով, այս արդեն գիտեք, CPU-ն բաղկացած է տարբեր սարքավորումներից, ենթասարքավորումներից, որոնցից մեկը թվականական գործողություն կատարել եւ այլն, եւ ունի ռեգիստրներ հասկացություն, որտեղ ժամանակավորապես պահվում են ինֆորմացիա տվյալներ RAM-ից համապատասխան։ RAM-ը բայթերի հաջորդականություն, արդեն ամփոփ որպես բավական լավ պատկերացնում եք ու ամեն մի բայթ այստեղ ունի ինչ-որ հասցե 0 կամ 1 0-ն սխալ եմ նկարել եկեք լավ եկեք 40 դնեմ 40 41 այստեղ եւ այլն էլի 40 41 42 ու դուք այդքան ժամանակ չունեք 42 եւ այլն Ուրեմն խոսալու ենք instruction execution cycle կոչվողից instruction execution cycle այսինքն ինստրուկցիայի կատարման ցիկլը CPU-ն RAM-ից կարդում է ծրագրի պարունակությունը ծրագիրը իրենից ներկայացնում է տվյալներ գումարած ինստրուկցիաներ instructions Սա շատ կարևոր կոմպոնենտ է հասկանալու համար։ Սա անընդհատ ամեն օր ակադեմիայում դասերի ժամանակ բոլորին այնքան ենք ասում, որ մեզ շատ չսիրեն։ Ու ծրագիրը հավասար է ինստրուկցիաների եւ տվյալները, արդեն բոլորս անգիր գիտենք։ Սա պետք է նաեւ պատկերացնել, այսինքն եթե ծրագիրը բաղկացած է հրահանգներից, հրահանգները կատարվելու են CPU-ի կողմից։ Այդ հրահանգներին CPU-ի արտադրողը տալիս է պայմանական նշաններ, ներողություն, պայմանական կոդային արժեքներ պայմանական, այսինքն CPU-ի արտադրողը կարող է հորինել իր ցանկացած իր ուզած ձևով այդ կոդային արժեքները։ Օրինակ գումարումը 1010 սա հորինում եմ ես, հանումը 1101 բազմապատկում 1001 եւ այլն ու պատկերացնենք օրինակ տվյալների տեղաշարժ, հա, ասենք տեղաշարժի, ես ինչ ասեցի, ես ինչ ասեմ, տենց ինստրուկցիայի եկեք անունը պայմանական դնեմ move, որովհետև հետո էսի օգտագործեմ որպես ասեմբլերական ներկայացում move բառից տեղաշարժել։ Այսի հայերեն գրել եմ տեղաշարժել։ Ու ենթադրենք սրա պայմանական անվանումն էլ 1111 զուտ էլի ձևական։ Հիմա այս անվանումները, այս արժեքներն ներողություն, այս արժեքները դրանք հրահանգներն են, հրահանգների կոդերը։ Ու այդ կոդերը գտնվում են RAM-ում, այսինքն 1010 1101 եւ այլն։ Այստեղ սաղ ինչ գտնվում է ամբողջը 0-ներ 1 է։ Ու ինչպես է գտնվում ցանկացած դեպքում երբ դուք օրինակ դաբլ կլիկ եք անում ծրագրի վրա կամ տերմինալով աշխատացնում եք եթե տերմինալի հետ աշխատել գիտեք ծրագիրը աշխատեցնից օպերացիոն համակարգը որի մասին մի քիչ հետո կխոսենք օպերացիոն համակարգը պատճենում է այս ծրագրի պարունակությունը եկեք այստեղ գույնը փոխեմ ավելի հարմար դառնա ներողություն պատճենում է ծրագրի պարունակությունը, այսինքն իր բոլոր ինստրուկցիաները եւ իր բոլոր տվյալները դեպի հիշողություն։ Չնայած որ այստեղ մասշտաբները ընդհանրապես չեմ ողել ու ծրագիրը նկարել եմ շատ ավելի մեծ տեսքով, բայց դուք սա դիտարկեք abstract, այսինքն ծրագիրը այս կարգի մեջ չի քան RAM-ը։ Այս ծրագիրը բաղկացած է բազմաթիվ բայթերից, բազմաթիվ 0-1-երի հաջորդականությունից, որոնցից ինչ-որ մի սեգմենտ արհեստական անվանում ենք տվյալներ, ինչ-որ մի սեգմենտ արհեստական անվանում ենք հրահանգներ, ինստրուկցիաներ։ Ու դրանք բոլորը գտնվելու են RAM-ի մեջ, որպեսզի CPU-ն կարողանա դրանք կարդա։ Այսինքն ծրագիրը վերջո աշխատեցնում են CPU-ն։ Կարդալով այդ տվյալները CPU-ն աշխատացնում է ու հետո շարունակում մեկ այլ տվյալ կարդալ, որպեսզի աշխատացնին ու տվյալ ասելով այս դեպքում հենց ինստրուկցիա նկատի ունենք, այսինքն տվյալների եւ ինստրուկցիաների բաժանում ավելի շատ արհեստական է։ Բոլորն էլ ներկայացված են 0-1-երով, բայց CPU-ն իր մեջ ունի ինչ-որ մի պայման ստուգող հասկացություն, հատկություն, որ կարողանա համեմատի կարդացած ինստրուկցիան իր կողմից աջակցող բոլոր այլ ինստրուկցիաները, որպեսզի հասկանա թե որ ինստրուկցիան է դա։ Այսինքն ես մանր նկարագրեցի instruction execution cycle-ը։ Դուք պատկերացրեք ավելի ֆորմալ։ Քայլ համար 1. Կարդալ հերթական հրահանգը։
ու կարդալ հերթական հրահանգը ինչ է նշանակում։ Նշանակում է CPU-ն, այս սարքը CPU-ն էր։ CPU-ն RAM-ից, այս RAM-ն էր։ Հարցում է կատարում, խնդրում է ուղարկել ինչ որ մի հասցեում գտնվող արժեք, որը դիտարկել է որպես հրահանգ։ Իսկ որ հասցեից կարող է գուշակել։ Իհարկե ոչ CPU-ն էլ չի կարող գուշակել։ Դրա համար CPU-ն ստեղ իր ռեգիստրներից բազմաթիվ, բայց սահմանափակ քանակով ռեգիստրներից հատուկ ընտրված ռեգիստրի ներսում պահում է, անուն դրել եմ EIX։ Սխալ եմ գրում, ասում եք EIX, EIP։ Պահում է այն բայթի հասցեն, օրինակ չգիտեմ, սա ենթադրենք 1290, որի մեջ այստեղ գտնվում է հրահանգը, որ CPU-ն պետք է կատարի։ Այսինքն CPU-ն, որպեսզի ծրագիրը աշխատացնի, սկզբում իր ներսում գտնվող հատուկ ռեգիստրի մեջ իր ներսում գտնվող հատուկ ռեգիստրի մեջ ունենալով այդ հասցեն, այս 1290-ը, ուղարկում է RAM-ին, տեսեք յանի ուղարկում ենք, ուղարկում է RAM-ին, RAM-ը համապատասխանաբար այս հասցեի տակ, կամ այս հասցեի մեջ, չգիտեմ, ասոցացվող այս արժեքը, որը ես անկապ գծիկներով նկարել, բայց այդտեղ ինչ-որ 0.1-ի հաշվետվականություն է, ուղարկում է հետ CPU-ին, որպեսզի CPU-ն դա կատարի, այսինքն ես նկարել եմ այս առաջին քայլը, կարդալ հերթական հրահանգը։ Կարդալ հերթական հրահանգը նշանակում է EIP ռեգիստրի մեջ, ռեգիստր դա հիշողության փոքրիկ տարածքիկ։ EIP ռեգիստրի մեջ գտնում է հասցեն, թե որտեղ է գտնվում հրահանգը, համապատասխանաբար RAM-ում։ RAM-ում այդ հասցեի տակ գտնվող հրահանգը ուղարկում է CPU-ին, որպեսզի CPU-ն դա կատարի, այսինքն երկրորդ քայլ պետք է ապակոդավորել։ Սրան անգլերեն ասենք decode։ Ապակոդավորել նշանակում է հասկանալ, թե այս է, եկեք ես մի քիչ մեծացնել չգիտեմ, բայց գույն կարող եմ փոխել։ Կապույտ, կարմիր, ուժգույն չկա։ Լավ, եկեք կարմիր։ Այս է, որը գտնվում է այս հասցեի տակ, այստեղ, այս յաչեյքի մեջ, այս արխիկի մեջ գտնվում է արժեք, տվյալ, ենթադրենք այս sense տեսքով, որը հասկացվելու է CPU-ի կողմից իբրև գումարում։ Սա ընդհանրապես օրինակ եմ ասում։ Կարող է ուրիշ արժեք գտնվել, ուրիշ հրահանգ լինել եւ այլն։ Այսինքն ամբողջ միտքը այն է, որ CPU-ն համապատասխան ռեգիստրի մեջ ունենալով հրահանգի գտնվելու վայրը RAM-ից խնդրում է հրահանգի պարունակությունը, հետո փորձում հասկանալ թե ինչ հրահանգ է։ Պետք է արդյոք գումարում անել, պետք է բազմապատկում անել, թե ինչ։ Եվ քայլ երրորդ, եկեք կարմիրը փոխեմ կանաչի, որ տգեղուղ չստացվի, քայլ երրորդ կատարել։ Այսինքն եթե հասկացար հրահանգը ինչ է, ապակոդավորեցիր, հասկացար որ դա գումարումն է, հանումն է, բաժանումն է, տվյալների տեղաշարժը, պայմանի ստուգում, բլա բլա բլա, ապա ժամանակն է կատարել, իսկ ինչ անել հաջորդը, իհարկե տեսնել թե EIP ռեգիստրի ներսում գրված 1290-ի հաջորդը ինչ ինստրուկցիա, այսինքն հերթական ինստրուկցիան վերցնել, այսինքն այստեղ EIP ռեգիստրը ինձ ներկայացնում է տարածք, որտեղ պահվելու է հերթական հասցեն համապատասխան հրահանգի, որ պետք է կատարվի։ Այսինքն սա նորից սկսվում է։ Կարդալ հերթական հրահանգը, որտեղ է դա գտնվում 1291 հասցեում, այսինքն սրա ներքևը, հաջորդ բան արխիկը։ Ապակոդավորել, կատարել, կարդալ հերթական հրահանգը, որտեղ է գտնվելու հաջորդ հասցեում։ Ու սա բավական վերապահումով եմ ասում սկսնակների, բացարձակ սկսնակների համար էս շատ է քիչ չէ, որովհետև շատ տեղեր դուք չեք հանդիպի այս մանրամասն նկարագրությամբ, բայց ասեմ, սա ընդհանրապես մանրամասն նկարագրություն չէ, եթե դուք փորձեք գալ ակադեմիայի հաջողությամբ հաղթարեք նախնական քննությունները եւ այլները, ակադեմիայում կտեսնեք, որ սրանից էլ ավելի ենք իջնում ներքև, ավելի ենք խորասուզվում։ Ամեն դեպքում այս ցածր մակարդակի դետալները ավելի լավ պատկերացում կազմելու համար Ալիքում Դարփինյանի դասերով կարող տեսնել։ Ու մնացած այս ընթացքում արդեն կհասկանաք։ Սա պարզ մոտեցումն է։ Սա մեր ներդրումն է
YouTube-ում, որ դուք ինչ-որ պատկերացում ունենաք ծրագրավորում ինչ է իրենց ներկայացնում կամ computer science-ը նույնիսկ մինչև ակադեմի դիմելը կամ մինչև ավելի խորը ծրագրավորման դասընթացներ ընտրելը։ Այսպիսով, ամփոփելով CPU-ն սարքավորում է կենտրոնական կապված է հիշողության հետ, հիշողության մեջ գտնվում է ծրագիրը բաղկացած է տվյալներից, ինստրուկցիաների CPU-ն կատարում է այս հերթականությամբ, որին ասում ենք instruction execution cycle, այսինքն ինստրուկցիաների հրանգների կատարման ցիկլը, կարդում է, ապա կոդավորում է, կատարում է, անցնում է հաջորդին, կարդում, ապա կոդավորում, կատարում։ CPU-ն օգտագործում է ռեգիստրներ եւ CPU-ն այ հիմա կթվարկեմ ինչ գործողություններ ունի։ Եկեք մի քիչ տեղ ազատենք ստեղ։ CPU-ն բացի նրանից, որ կատարում է թվաբանական arithmetic դա չգրեմ սա, եկեք ժամանակ խնայենք, լավ, թվաբանական, թվարկում եմ ուշադրի լսեք, թվաբանական, տրամաբանական տվյալների տեղաշարժ, այդ արդեն խոսացել ենք, և սրանք գումարվում են նաև պայմանի ստուգում, if-ը, բնականաբար այս ձևով չի արտահայտվում CPU-ում if-ը, բայց տեսեք ինչ հետաքրքիր մոտեցում ունի CPU-ն, CPU-ն օգտագործում է սենց կոչվող CMP հրաման, comp, որը անգլերեն compare բառից առաջացած։ Ու այս CMP հրամանի միտքը հետևյալն է, եթե դուք ուզում եք համատել 4-ը 5-ից մեծ է թե չէ, ապա կարող եք հանել 4-ից 5-ը։ Եթե թիվը ստացվավ բացասական, 4-ից հանած 5 մինուս 1, նշանակում է 4-ը փոքր էր։ Եթե թիվը ստացվավ դրական, մեծ 0-ից, նշանակում է թիվը մեծ էր, որովհետև եթե օրինակ 6-ից հանենք 5, կստացվի 1, մեծը 0-ից, հետևաբար 6-ը մեծ էր։ Եվ հակառակը, եթե արդյունքը եղավ հավասար 0, նշանակում է թվերը իրար հավասար են։ Այսինքն պայմանի ստուգումը արժեքների համեմատության տեսանկյունից, CPU-ի տեսանկյունից իրարից թվեր հանելն է։ Բայց այս թիվ հանելու արդյունքում այդ արդյունքը, այսինքն ստացվեց դրական, ստացվեց բացասական, թե ստացվեց 0, CPU-ն օգտագործում է, որպեսզի կատարի այսպես կոչված թռիչք, jump։ Պատկերացրեք հրանգների հաջորդականություն։ Պատկերացրեք ինչ-որ ալգորիթմի կատարում, կամ եթե դուք վերջին մեր չգիտեմ վստահ ասեմ վերջին թե նախավերջին թե լավ ինչև այն վիդեոն որտեղ խոսվում է թե ինչպես գրել կոդ, ինչպես սովորել գրել կոդ։ Եթե այդ վիդեոն նայել եք, տեսել եք, որ կա ալգորիթմ հասկացություն, քայլերի հաջորդականություն։ Ալգորիթմի ընթացքում մենք ունենք ինչ-որ պայման, պայմանի մեջ կատարվում է թռիչք դեպի քայլ ինչ-որ այլ, օրինակ այդ նույն վիդեոյի մեջ քայլի 2 թռիչք են կատարում ու համապատասխանաբար այդ թռիչքը ապահովում է վերջին որպես կետ CPU-ի կողմից, այսինքն CPU-ն հնարավորություն է տալիս պայմանական գործողություններ կատարել, այդ if եմ գրել, որովհետև անգլերենով if-ը դա եթե-ն է, այսինքն եթե մեծ, ապա կատարիր հետևյալը, եթե մեծ չէ, ապա կատարել հակառակը եւ այլն։ Այդ ապան, այսինքն ապա կատարել սա, ապա հակառակ դեպքում կատարել սա, այդ ապան կազմակերպվում է թռիչքի միջոցով։ Իսկ թռիչք ասում ենք ինչի, որովհետեւ եկեք մի փոքրիկ տեղ ազատեմ այդ, որովհետեւ ավելի ճիշտ ներկայացնեմ, որովհետեւ հրանգները ներկայացում են տողերով, այսպես։ Պատկերացրեք սրանք հրանգներ են, էլի։ Եթե չալարեի կգրեի մանրամասն։ Հիմա հրանք 1, հրանք 2, հրանք 3 եւ այլն։ Հրանք 4, ասում է, եթե 4-ը մեծ է 5-ից, կատարիր S2 հրանգը։ Հակառակ դեպքում կատարիր S2 հրանգը։ Հիմա 4-ը մեծ չի 5-ից։ Սա նշանակում է, նշանակում է S2 հրանգը այս նշած, այս հրանք։ Պետք է բաց թողնել։ Նշանակում է հաջորդ կատարվող հրանգը, որտեղ ոչ թե պետք է լինի հաջորդ հերթական հրանգը, այլ պետք է թռիչք կատարել այս երկու հրանգը բաց թողնելու համար։ Այս թռիչքին հենց, այսինքն բաց թողնել մի երկու հրանг ստեղ, միանգամից կատարել այս երրորդ հրանգից։ Այս թռիչքին հենց անվանում են թռիչք, JMP կամ jump, որը CPU-ն հնարավորություն է տալիս կատարել։ Եվ պատկերացրեք, եթե մենք խմբավորենք այս պայմանի ստուգումը, ու թռիչքի գաղափարը։ Այսինքն, եկեք հիմա աջ մասում տեղ ազատենք։ Չնայած CPU-ի մասը հասկացեք, եկեք հենց տեղը կազատեմ։ Եթե խմբավորենք այս պայմանի ստուգումը ու ասենք, օրինակ, պատկերացնենք x փոփոխականի մեջ մենք ունենք 4 արժեքը, քանի դեռ, եկեք ստեղ գրեմ, եթե x-ը հավասար չէ 10-ի, x-ին գումարել x + 1։ Մի քիչ եթե բարդացնեմ այս մասը, որովհետև այս վիդեոն դա բացարձակ սկսնակների համար է, մի քիչ բարդացնեմ եթե մի պստել դիմացեք։ Ապա այս ամեն ինչը, այսինքն ասում եմ, եթե x հավասար չէ 10,
x-ին վերագրի x + 1։ Եթե հրանգը կատարվի սկզբում սա, այսա, հետո սա, այնուհետև պետք է կատարվի ստեղ ինչ-որ մեկ այլ հրանգ, եթե դա կա։ Հիմա պատկերացրեք, այս if-ի փոխարեն, ստեղ ունենք այլ տեսակի հրանգ, որին անվանում եմ while, որը անգլերենից թարգմանաբար կլինի քանի դեռ x-ը հավասար չէ 10x-ին գումարի 1, որովհետև տեսեք, եթե x-ը սկզբում 4 էր, ապա 4 + 1 դառնում է 5։ X-ը եթե 10 չի, այս նույնը կարող ենք կրկնել, այս կրկնելը քանի դեռ ինչ-որ պայման տեղի չունեցել, անվանում ենք ցիկլի գործողություն, այսինքն այս պատմածից իմաստը ոչ թե արագ ներկայացնել ցիկլերը իրենցից ինչ է ներկայացնում, այլ ցույց տալ ձեզ, որ հնարավոր է ստանալ սովորական պայմանի ստուգումից եւ թռիչքից, այսինքն բաց թողելուց ինստրուկցիաներից ինչ-որ մի քանի հատ թռիչքի կոմբինացիայով մենք կարող ենք ստանալ նաեւ ցիկլ հասկացությունը, ցիկլի գործողությունը, ու ամբողջ միտքը ստեղ թռիչք կատարել ոչ թե ներքև, այլ հակառակը վերև։ Թռիչք կատարել վերև, քանի դեռ պայման տեղի չունեցավ։ Թռիչք կատարել սկսել նորից, քանի դեռ պայման տեղի չունեցավ։ Եվ այլն։ Հիմա ես կփորձեմ բնականաբար հաջորդ րոպեների ընթացքում այս ամենը ավելի մանրամասն խոսալ, բայց սա բավական լավ հիմք է, որպեսզի այս ծրագրավորման լեզուն ավելի լավ պատկերացնենք։ Ինչևէ, հիմա CPU-ն տրամադրելով մեզ բարձրագույն գործողություններ, մեզ իրականում տրամադրում է կառուցողական բլոկներ, այսինքն մեզ տրամադրում է միջոցներ, որոնք մենք կարող ենք կոմբինացնել, ստանալ ավելի բարդ միջոցներ։ Ու սրանք ենթադրենք ավելի բարդ միջոցներն են, ու սրանք կոմբինացնենք, ստանանք այլ ավելի բարդ միջոցներ։ Ու այսպես սարքվում են ծրագրերը։ Այսինքն, եթե դուք ունեք օրինակ բրաուզեր, եթե դուք ունեք օրինակ բրաուզեր կամ Shazam, Instagram, ինչ-որ այլ ծրագրեր եւս, ծրագրերը բարդ ստեղծված ինչ-որ եկա կոմպոնենտներից բաղկացած ինչ-որ խմբավորումներ են, ու այս յուրաքանչյուր այս կոմպոնենտիկ իրականում կարող է ներկայացվել ավելի փոքր կոմպոնենտներով, որոնց յուրաքանչյուրը կարող է ներկայացնել ավելի փոքր կոմպոնենտներով, այսինքն համակարգչային ծրագրավորման ամբողջ իմաստը հետ է։ CPU-ն ձեզ տրամադրում է պարզ գործողություններ, օրինակ պայմանի ստուգում, համեմատություն, թռիչք, գումարում, հանում, տեղաշարժ տվյալների եւ այլն։ Դուք այդ գործողությունը կարող եք խմբավորել, ստանալ ավելի բարդ գործողություն։ Օրինակ, ցիկլի գործողության կատարում։ Դուք կարող եք մի քանի տվյալներ իրար հետ խմբավորեք, ստանաք տվյալների խմբավորում, ագրեգատ ինչ-որ, ագրեգատ։ Եվ այլն, ու ստանաք արդյունքում շատ մեծ ինչ-որ համակարգ, որը օրինակ, չգիտեմ, ծրագիր է, որով կարող ես նկարել օգտագործողին, ու ասի օգտագործողի տրամադրությունը լավ է թե վատ է, ինչ-որ տենց մագիչսկի ծրագիր, կախարդական ծրագիր, որը արդյունքում կարելի է տարանջատել դեպի պարզագույն գործողությունների, որոնք կարող է կատարել CPU-ն։ Նույն օրինակ Shazam-ը դիտարկեք։ Shazam-ը շատ են բերում այս օրինակը։ Երաժշտություն լսեց, գուշակեց ինչ երգից էր դա, վերնագիր եւ այլն ասեց։ Այդ կախարդանքը էլի կատարվում է արդյունքում, կարելի է մասնատել դեպի միլիոնավոր պարզագույն գործողություններ, որոնք կատարում է CPU-ն։ Ինչու՞, որովհետեւ արդյունքում ցանկացած ծրագիր կատարել է CPU-ն։ Իսկ հիմա արդեն մենք արխային հաջորդ քայլը կատարենք դեպի օպերացիոն համակարգ եւ դեպի մեր առաջին ծրագիրը։